Ասում են, երկն ու երաժշտությունը համամարտկային լեզու է, այն պետք է դուրս գա հոգուց, բուն դնի սրտում և նորից հասնի հոգուն։ Արմեն Հովանեսյան։ Ողջույն, այսօր դիմանկարի տաղավարի հյուրն է Լոս Անջելոսում սիրված և ճանաչված երգիչ Արմեն Հովանեսյանը։ Բարև ձեզ, Արմեն։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Շատ լավ, շատ լավ։ Մանավանդ, որ գտնվում եմ այս հենց գեղեցիկ տաղավարում։ Հա։ Նարինե ջան, իսկապես աշխատանքը գերազանց է, ինձ շատ դուր է գալի։ Ու հենց գեղեցիկ տաղավար ահագին ժամանակը չի հանդիպե ինձ։ Շնորհակալություն, հաջողախոսության համար, շատ հաճելի է լսել Շնորհակալություն հրավերքի համար, Նարինե ջան։ Ինչպես են անցնում ձեր օրերը։ Լավ։ Այ ոնց է բացվում ձեր առավոտը։ Սովորականի նման։ Հա։ Ոնց որ բոլորի մոտ։ Հարտանում եմ։ Խմեք մի կավա։ Այո, թորնիկից տանում եմ դպրոց։ Ահա։ Հետո ընդնում եմ առօրյա աշխատանքային բաների հետևից։ Ահա։ Հետո գալիս եմ, վերցնում եմ, գալիս եմ, սովորական։ Հա, ընտանեկան մտնոլորտում եւ միջավայրում։ Բայց սկսենք ավելի հեռվից, հա։ Այ ինձ թվում է, որոշ մարդիկ կարող է գիտեն, որոշ մարդիկ չգիտեն, այ ինչպես է սկսել Արմենի ստեղծագործական կյանքը, որտեղ է ծնվել, մեծացել, ինչ արմատներ է ունեցել եւ ինչպես է եւ որտեղ է ձևավորվել որպես մարդ, որպես երգիչ, որպես տեսակ։ Եվ ինչ կա թաքնված Արմեն Հովանեսյանի դիմանկարի ետևում։ Ծնվել եմ մեծացել եմ։ Ծնվել եմ Երևանում։ Մեծացել եմ Երևանում։ Հասակս առել եմ, սիրահարվել եմ, ամուսնացել եմ Երևանում։ Բոլոր կարևոր գործերը առաջին զավակս ունեցել եմ Երևանում։ Տեղեն ունեցել Երևանում։ Հորս հիշատակը նորից մեր երկրում է։ Թելերով կապված եմ։ Ահա։ Ամեն տեսակի թելերով կապված եմ Երևանի հետ։ Իսկ այդ ինչ որ ոնց եմ կայացել եւ ոնց է սկսվել, ոնց ես դրան պարտական եմ իմ հորս եւ մորս։ Ահա։ Եթե մեր հեռուստադիտողները չգիտեն, ես ուզում եմ ձեզ ներկայացնել, որ Արմեն Հովանեսյանը մեր շատ հարգարժան եւ սիրելի երգիչ Ռաֆի Հովանեսյանի որդին է։ Շնորհակալություն։ Ահա։ Այսինքն երաժշտական միջավայրում ես մեծացել եւ քո արմատները եկել են այդ ու շատ մեծ վարպետների ին փոքր տարիքում հանդիպել եմ Նորայր Մնացականյանին, Հովհաննես Բադալյանին, Ռուբեն Մաթևոսյանին, բոլորին, Օֆելի Համարծումյանին։ Նրանք երգում էին, ձայնագրվում էին, ես որ հորս հետ գնում էի տեղ ստուդիա, ըհը, կլանված լսում էին իրանց, որովհետև այդ մարդիկ անում էին իրանց սրտի խոսքը, էլի չեն երգում երգելու համար։ Հա, չեն կատարում, այլ երգում էին։ Հա, պատմում էին իրանք, ինչ դրա համար իրանց պատմածը երևի ես հասկացել եմ, էլի։ Ահա։ Ու այդ ժամանակից որոշել եք, որ դուք ինքներդ էլ պետք է երգիչ դառնաք, բնականաբար Աստծո շնորհ եղել է ձեր վրա երաժշտական ուղղությունը։ Ես չեմ ուզեցել, որ երգիչ դառնամ։ Ահա։ Այսինքն, չէ, սխալ ասացի, չեմ ուզեցել, չէ։ Չեք մտածել։ Չեմ պատկերացրել, որ կարող ես մի օր երգեմ։ Առաջին անգամ հիշում եմ, մայստրո Մանասյանն էր լամպերի գործարանում, լավ խումբ էր հավաքել։ Իրանց այդ խմբի երաժիշներից մեկը մեր Բաքում էր ապրում։ Մի օր ասաց, Արմեն ջան, ասես գիտես ինչ ասաց, այն մեր երկիչը չի գալու, հիվանդ է, խնդրում եմ ուղղակի, արի մեզի բաժակ գար, էլի օգնի։
Դե տես այդ տղուն ցած նայեցի աչքերի մեջ, տեսա որ իրոք լուրջ ավիճակը։ Իսկ այդ ընկերս էլ ովոր որ ինձ կանչում էր, լսել էր մի երկու անգամ, տենց իրանք որ հավաքվում են, բան են անում, ես էլ երկում էի, էլի։ Մի խոսքով, գնացինք լամպերի գործարան։ Եվ որ Մանասյանը նստած է դաշնամուրի մոտ, ասաց, ինչ ես երկելու, ասի, ինչ որ դու նվագես։ Ու նվագեց, անցնում են կյանքից ջահել օրերը։ Ու ես այդ երգը շատ էի սիրում, ու ես այդ երգը նենց երգեցի։ Մայստրոն ասաց, էլ դու փորձերից չբացակայես։ Բայց գնացի համերգը տվեցի, առաջի անգամ բեմը, որ բարձրացել եմ, հետի արա։ Համերգը տվեցի, ու էլ չգնացի։ Բայց դա մնացել էր իմ մեջ, էլի այդ ժողովրդի հետ։ Ընդունելությունը բացի, այդ հոգին, որ գալիս են դեպի քեզ, էներգիան, որ ասենք լավ էներգիա քեզ ցնց նայելի, դա տպավորվել էր իմ մեջ ու չէր ջնջվում, չէր մաքրվում։ Հետո անցան տարիներ, եկանք Լոս Անջելոս։ Բայց դու այդ ժամանակ ինչով էիր զբաղվում, եթե չէիր երկում։ Ոչ մի բանով, դպրոց էի գնում։ Հա, դպրոցը ավարտեցիր, հետո դպրոցը ավարտեցի, սիրահարվեցի։ Հա, ու ամուսնացա։ Ու ամուսնացա։ Ու անցավ մի տարի, եկանք ստեղ։ Ա, այդպես, հա, շատ կար ժամանակահատված է դեր ունեցել։ Փաստորեն այնտեղ որպես այդպեսի երաժշտական կրթություն, այնտեղ ակադեմիական։ Երաժշտական կրթություն ակադեմիական չէ, բայց ունեցել եմ իմ դաշնամուրի ուսուցչուհին իմ աստեղա։ Իրինա Գրանտովնան։ Հա, դաշնամուրի ես գնացել։ Այո։ Բայց ամենամեծ դպրոցը եղել է քո հայրիկի դպրոցը եւ նրա ընկերների։ Իսկ որն էր հայրիկի ամենասիրած երգը։ Ինքը իր բոլոր երգերը, ասինքն իր ռեպերտուարում կային շատ երգեր, բայց ինքը որ երգից էր սկսում, իր բոլոր երգերը ինքը պետք է սիրեր։ Բնականաբար որ ինքը ցենց երգում էր, ես հիշում եմ, ինքը հուզվում էր լավ երգից։ Լավ երգից մենք ենք։ Այսինքն իր սրտին պետք է նստեր, ինքը պետք է հուզվեր կամ ուրախանար, որ հանդիսատեսին դիմացինը հասկանար, էլ ինչ ասում, ասենք ռոբոտի պես չեն ասեն, հա, ուա երկեր մարդիկ էլ ասեն, ակիլա բարձանք։ Իր եթե նկատել ես, Նանի ջան, իր բոլոր երկերը սրտի տակից է երկը։ Սենց հենց ընեն շի երկը։ Իսկ որ հանդիպում էիք, հյուրեր էիք ունենում, այսպես ասած, սեղանների շուրջ, երբ որ սկսվում էր այդ, ես հաստատ համոզված եմ, որ այդպիսի առիթներ շատ էր լինում, չէ՞, մեկ էլ երկիշները սկսում էին մեկը երգել, հետո հաջորդը պատահել այդպիսի առիթների, ես էլ եմ շատ ներկա եղել, այնքը որ երգից էր սկսում, թե այդ օրվա տրամադրությամբ էր երգը սկսվում։ Պատկերացնես, որ ինքը քիչ էր երգում այտենց։ Հա, հա, հավատա, որ ինքը այսինքն ուրիշ, ասենք որ իրան ասենք հերոստատեսությունից հետո որ նայում էր, ինքը լրիվ ուրիշ մարդ էր, էլի։ Ահա, իսկ ինչպիսին էր ինքը կյանքում։ Հասարակ։ Հասարակ։ Սիրում էր հային, իր հայ տեսակը, հայ գենը։ Ժողովրդին ինքը սիրում էր, ու ժողովրդն էլ իրան էր սիրում։ Բնականաբար, սերտուր որ ցես։ Հա, որ գնում էինք, ասենք այդպես բան 1000-ից մեկ էր անում, որ գնում էինք, ասենք շուկա առևտուր անելու։ Մարդիկ այդ մեշոկների մեջ, ասենք ով ինչ կարում էր, ասենք լսում էր այդ մեշոկները, Ռաֆի ջան, ցավը տանեմ, էսի մեր կոմից քեզ, ախպեր ջան։ Իս դու ոնց էիր զգում քեզ։ Ես էլ կզգացողությունը ես պատկասում, հպարտություն է։ Չէ, հպարտություն չէ, սենց մի տեսակ լարված է զգում, էլի, որ սենց այմար տեսի չէ լարում ես բարդիկ։ Բայց դա էտի… Եթե հենց ժողովրդի սերն է։ Էտի շատ կարևոր է։ Այո, հենց էտ սերն է, երգիչին ուշ տալիս, երգիչ ծնում, երգիչին ուշ տալիս, երգիչին ուշ տալիս, ժողովրդի, ասենք, եթե ժողովրդը չգնահատի, որևէ ցե բան, ոչ թե ասենք մենակ երգիչ, որևէ ցե բան, եթե չգնահատի, դա գոյություն չունի, դա կամ իներցիայով է գնում, կամ էլ երեսի զորով։ Լավ, վերադառնանք Լոս Անջելոս։
Հետո եկաք Լոս Անջելոս։ Եկա Լոս Անջելոս, հանդիպեցի Անդրանիկ Մուրադյանին։ Առաջի ձայներից թողեցի, արտադրեցինք ստեղ Անդրանիկ Մուրադյանի հետ, ընդհանրապես ես աշխատում եմ 26-20 քանի տարի Անդրանիկ Մուրադյանի հետ եմ աշխատում, որովհետև Անդրանիկ Մուրադյանը հոգի ունի էլի։ Իսկ ինչպես եք ընտրում այդ երգացանկասին, եկար, հանդիպեցիր Անդրանիկ Մուրադյանին, արդեն դու գիտեիր ինչ պետք է երգեր, թե ես չգիտեի ինչպես, ես ընդհանրապես չգիտեի, որ պետք է ձայնան գրեմ։ Անդրանիկ ասաց, Արմեն ջան, ասաց, բարի մի երկու հատ երգ ձայնագրենք, էլի, ինչ է երգես, ասի ես, ա երգեցի։ Այդ պրոցեսը շատ հետաքրքիր էր, էլի, այդ ձայնագրությունը, այդ նաուշնիկները դնում ես միկրոֆոնները, այդ երգածը, դիմը Անդրանիկի, ասենք, այդ ոգևորությունը, բանը, զգում ես, որ սի կարգին աշխատանք արել։ Լավ գործ է, սիրեցիք այդ գործը։ Հա։ Դիտես ինչ, դի դրանով ապրես, էլի։ Այո, այդ են տարբերակն է, որ դու եւ ինքդ քեզ ես հաճույք պատճառում, հաճույք ստանում եւ հաճույք ես պատճառում։ Որ մի բան սիրելով ես, հա, օրինակ դու այս նկարները, որ դու ասում ես դա տենց մանր թղթերով հավաքել ես, ես նոր այդ է ասեցի, էլի, որ չսիրես, չես անի։ Իհարկե, իհարկե, շատ կարեւոր է։ Սիրո զգացողությունը պետք է դներ քո գործի։ Ամեն ինչի սկիզբը սերն է։ Ամեն ինչի սկիզբը սերն է։ Բաց թողեցիք ձեր ամենք սենց շեղվում ենք ժամանակ, բայց ոչինչ։ Լավ, հիմա հետ գանք այդ թեմա։ Հետ գանք այդ թեմա։ Ուրեմն ձայնագրվեցի առաջի քարավան, այն վաղ CD-ներ չկար։ Ահա։ Բաներ, կասետներ էին։ Արտադրեցինք 2000 հատ։ Ես ընդհանրապես այդ բիզնեսի մեջ հիմա էլ չկամ։ Հա։ Որ ասենք արտադրես, չգիտես ինչ։ Այդ երկիչի գործը չէ, թո պրոդյուսերան է, երկիչը թող իր գործն անի։ Հա։ Հա։ Երկիչը պետք է երկիչը։ Հիմա հասանք այդ տեղը, որ CD-ները, այդ կասետները հանեցին։ Մի վաղ Չաթրյան վիդեո ստոր կար։ Այդ Չաթրյանը տարը ասի Պապեր ասես 10 կասետս վեկալ։ Լտես ինչ ալում էլի, ա Արմեն ջան, ո՞նց թե բա։ Մեկը սկսեց զանգելը Ալֆրեդ Նազարյանի վաղ։ Արմեն, 100 հատ բեր, 50 հատ բեր, 100 հատ բեր, բա արմա, տեսանք 2000 հատ արդեն վաճառվեց։ Ճիշտ ասենք, այդ վաճառքից ես իմ ինչեր չի լինում։ Բայց որ վաճառվեց, կարևոր։ Բայց որ վաճառվել, ասենք վաճառվելը չէ, ասենք որ այդ 90-ական թվականներ, որ ասենք մեքենայով ասենք գնում էր, ես այնվաղ երիտասարդ էի, 19-20 տարեկան։ Մեքենայով գնում ենք, մեկը ասենք իմ երկը որ լսվում էր, բան դի լավ է, ասենք։ Բնականաբար։ Մի բան արեցի, որ կարա մնա, էլի։ Ահա, ահա։ Այ իսկ ինչը պատճառ հանդիսացա, որ Երևանից տեղափոխվեցիք Լոս Անջելոս։ Ժամանակներն էին։ Պատճառները շատ-շատ էին։ Երկը ժողովրդական պահանջմունք է։ Մեր դիմանկարի հերոսը իր ժողովրդի երկի մշակն է։ Նա ապրում է միայն իր երկով և ապրեցնում։ Շատ մրցանակների է արժանացել մեր երկիչը, բայց նրա համար ամենամեծ մրցանակը իր ժողովրդի ծափերն են և իր հայրենի հողում արժանացած ոսկե մեդալը։ Հիմա դու ոչ միայն ձայնագրվում ես, այլ մասնակցում ես շատ համերգների։ Քեզ կարող են տեսնել բոլոր հայկական այն միջոցառումներին, որտեղ որ լսվում է հայ երգն ու երաժշտությունը։ Այս ուրեմն խոսել քո երգացանկի մասին, ինչպես գրվում են քեզ համար երգեր, թե դու ինքդ ես ընտրում այդ երգացանկը, ինչպես է տեղի ունենում այդ ընթացքը աշխատանքային։ Մեծ մասը ժողովրդական երգեր եմ երգում, գուսանական։ Ու ինչքան որ երգում ես այդ գուսանական, ասենք ամեն տարիք, որ հասնում ես այդ տարիքին, ասենք այդ
երկը ուրիշ ձև է, էլի երկում։ Ավելի ուրիշ ձևի է հնչում։ Այո։ Ասենք կարող է երկես, ասենք 16 տարեկանում վերադարձիր, ըհը, երկը Վաչե Հոսեփյանի։ Այո։ Մեկ էլ ասենք երկես 5 տարեկի։ Այդ տարանքները պատկերացնում ես, ի՞նչ ասում։ Այո, որտեղ դուք 16 տարեկանից մինչև քո տարիքը ապրել ես, կյանք ես տեսել։ Բնականաբար ինքը ելևէջները փոխվում է, էլի։ Այո։ Ու տարիքը առնում քո հետ ու նորանում է, նոր ամեն երկիչ իր պատմելա ոճ ունի։ Ու այդ երկը ինչքան, ասենք, ով ոնց է պատմում։ Ժողովրդը դա ընդունում է, էլի, ոնց պատմեց, ասենք, այս երկիչը լավ պատմեց, այն երկիչը շատ ավելի լավ պատմեց, հասկանում ես։ Ահա։ Իսկ բոլորովին վերջերս մեր Անահիտի համերն էր ստեղ, մայստրոն էլ էր եկել, Գևորգ Մանասյանը, որ ինձ շատ եմ հարգում, լավ, շատ լավ մարդ է, էլի, բարի, ու մի խոսքով, մի հատ ինձ երկա գրել։ Ա, ես հետ էի ուզում արդես, երկեր գրվում ենք ես համար, որ դու երկեր։ Հիմա ինքը ինձ համար մի հատ երկա գրել, այդ նոտաները, բաները, հիմա Անդրանիկի մոտ է, դրա վրա աշխատանքները, ասենք, այդ երաժշտական գործիքները ընտրվում, մի խոսքով, հա, ու լավ, շատ լավ երկա, իմ սրտին կպել է այդ երկը։ Ոնց է կոչվում։ Այդ ճիշտ ասած անվերնագիր կոչված չի այդ երկը, էլի։ Հա, դա կոչված։ Ուղղակի վրան գրած էր, որ այս երկը նվիրում եմ։ Ահա։ Ինձ համար մի խոսքով, Արմեն Հովանեսյանին, լավ երաժիշների համար։ Ահա։ Հիմա դի կարաս վերնագիրը ոնց ուզես դնաս, էլի։ Իսկ ունե՞ք մտածված վերնագիր, որ դեռ չունեք։ Դա պիտի Անասյանը տա այդ վերնագիրը։ Ահա։ Կամ էլ ահա այտենց անվերնագիր կլինի։ Անվերնագիր, դա էլ հետաքրքիր տարբերակը։ Չկա այդպես բան։ Հիմա ձեր այստեղի հիմնական գործունեությունը երգեցողությունն է, երգն է։ Փաստորեն դուք աշխատում եք այստեղ ձեր երգով պահում եք ձերն։ Գիտես, երգով աշխատելը, այո, աշխատում եմ երգով։ Բայց ինձ իմ ամենամեծ օգնականը կյանքում իմ կինն է, որ ինքը իմ կողքը ցած սարի պես կանգնած է։ Երկուսով կարողանում ենք հասցնենք ծայրը ծայրին, էլի, ասենք, չգիտեմ, ասենք ինչեր չեն կարող, սովորական մարդ նման։ Այո։ Բայց ապրում ենք մեր սիրած գործ անելով։ Ահա։ Դա շատ կարևոր է, էլ։ Ձեր մասնագիտության հետ ոչ կապ չունի։ Երեխաներ երկու հատ տղա ունեմ։ Իսկ իրենք երկու հատ թոռնիկ ունեմ։ Օ՜, օ՜։ Իսկ իրենք երգում են։ Ռաֆիս բավականին լավ տվյալներ ունի, բայց չի երգում։ Ահա։ Գևորգսը տվյալ չունի։ Բայց երգում է։ Էլեն էլ չի երգում։ Բայց ո՞ ցանկանում է երգել։ Այ եւս մեկ հարց եմ ուզում տալ։ Դու բոլոր համերգներին երգում ես, իսկ չես պատրաստվում ենահամերգ ունենալու, որտեղ դու բավականին մեծ երգացանկ ունես, այդպես ունեցել ես կամ ցանկություն կա ունենալու։ Ունեցել եմ երկու հատ, երեք հատ ենահամերգ ունեցել եմ։ Ահա։ Ստեղ Երևանում բոլորովինս վերջերս Նայրի փառատոնն էր։ Ահա։ Գնացինք, մեր Հասմիկ Զալյանն էր կազմակերպը, պրոդյուսերը, որի համար որ շնորհակալ եմ ինքրոջս, իրան քրոջս պես հարգում եմ, որտեղ ինքը սրտանց մարդ է։ Գնացել ենք, ըստեղ բավականին լուրջ երկիշների մի խումբ էր գնացել, այն մյուս խումբը, որ պետք է հենա գնա։ Այս ինձնա որ կապը ստեղծվել է, այո, որտեղ հիմնականում երկիշները այնտեղից են գալիս այստեղ երգում, բայց այստեղ էլ մենք մեծ դպրոց ունենք երկարվեստի եւ լավ երկիշներ ունենք, որ Ներսեսյան, Ռազմիկը, Մասուրյան, ահա, որն է դինասը։ Որ այստեղ երկիշներն էլ պետք է այնտեղ ճանաչվեն, այսինքն այնտեղ ճանաչեն իրենց։ Իհարկե։ Այդ պետք է մի ակողմանի չլինի, էլ, երբ որ այնտեղ ճնաց ստեղի դեստերի գախնիկը որն է։ Ստեղի ուժը ստեղի համար է, ասենք։ Ահա։
ասենք դուրս էլ են գալի աշխարհի ուրիշ երկներ գնում եք երկներ գնացել են մոլորակի վրա համարյա կեսը կամ կեսից մի քիչ քիչ գնացել ենք բոլորս էլ ստեղ ուժը մեկը այդ ինչքան էլ որ ասենք այդ կամուրջը չկար մեկը ստեղ այդ ալիքը այդ ուժը այդ հովը այդ համը հոտը հասնում էր ընդեղ ընդեղիններն էլ գալիս են ստեղ Ահա։ Հիմա այդ կամուրջը ստեղծվելա, որ ստեղինները գնան ընդեղ, ընդեղինները գաստեր։ Շատ լավ է, հրաշալի։ Որ լավը լինի, էլի։ Այո։ Տեղից էլ հիմա շատ ասենց խառը իրավիճակա։ Հիմա սկսվում է զատվել, էլի, ամեն ինչ։ Այ ի՞նչ հաճախականությամբ ես հասկացա, որ դու մտքով եւ հոգով դեռ կապված ես Երևանի հետ։ Այ ի՞նչ հաճախականությամբ ես լինում այնտեղ։ Առաջի հենց հնարավորության դեպքում լինում ես։ Ահա։ Առաջի հնարավորության դեպքում։ Այ դու Երևանը թողել ես 26 տարի առաջ եւ հիմա գնում ես Երևան, ի՞նչ փոփոխություններ։ Բայարքը։ Դեպի լավ։ Ինչպեսին ես տեսնում, այսինքն դու տեսնում ես այն Երևանը, որը կցանկանայի տեսնել։ Դու ես ինչն ես տեսնում։ Հա։ Մեր Երևանն եմ տեսնում, այսինքն ասենք լավը վատը որն այլի։ Ես չեմ կարող, ասենք ո՞նց կարամ ես ասեմ Երևան վատ։ Դες բան չկարան։ Որ Երևանը ուրեմն լավն է, այլի։ Որ Երևանը ուրեմն լավն է, չէ՞։ Իհարկե իր ամեն ինչը։ Դա է դիմ։ Ահա։ Մեր մայրն է, այլի։ Իսկ մայրը երբեք վատ չի լինում։ Դա վատ ворթի է լինում, բայց վատ մայր չի լինում։ Ահա։ Ելնում են դեպքեր, բայց Ո՞նց բան ասիք, այո։ Մենք երևի այդ վատ ворթիների մեջ ենք մտնում, որ թողել ենք մեր քաղաքը։ Չէ, մենք չենք թողել մեր մորը։ Մենք եկել ենք ուղղակի ստերնից էլ օգտակարել ենք մեր մորը, էլ։ Անդրադարձ մեր քույրը, ախպերները ինչքան որ կարողանում են օգտակարել, նո՞։ Մենք էլ ստերից ոնց որ ներդրումով չգիտեմ մեր գնալով այցելություններով ստեղի դրամահավաքներով ստեղի օգնում ենք մի տեսակ մեր որը դա էլա պետք այո կապը չենք կտրում ամեն դեպքում Արմեն դու որպես այդպեսին այսօր կայացած երկիչ ես ունես ընտանիք երեխաներ թոռներ այլ ինչ է պետք մարդուն որպես երջանիկ լինելու համար 5400 Այնինչ ես կարծում ո՞ն է քո երջանկության բանաձև ունես մի այդպիսի բանաձև Կյանքը ինքը իմ համար երջանկություն է իր դես ինչ ասենք երջանկություն Ի՞նչ է երջանկություն օրը Տենց բան չկա էլի երջանկություն Գացողություն է երջանկություն Կյանքը ինքը այդ սերը կյանքը ամեն ինչ է օրինակ հիմա այս պահին ես օրինակ երջանիկ եմ ինձ զգում որ ձեզ հետ միասին այս գեղեցիկ տաղավարում նստած ցենց համով զրուցում ենք այսի երջանկության երջանկությունն է փոքրիկ մասնիկ է չէ փոքրիկը ձեզ լավ է մասնիկն է հա շատ ուրախ եմ ես էլ եմ երջանիկ որ այսպիսի լավ հյուրեր եմ ունենում եւ կարողանում եմ ընդունել իրենց եւ երջանկաբար ընդունել։ Հետո մտնոլորդը քո տաղավարի։ Շատ լավն է։ Շնորհակալություն եմ ջան։ Շատ գեղեցիկ, շատ ցնց արևոտ համով։ Ինչպես չստացվի որ այսօր դուք եք ինձ հյուր կանչել։ Չէ, դա չի ստացվի։ Չի ստացվի, բայց ասում են ինչ որ որ ես զգում եմ, էլի ստացած։ Այ ասում են պետք է զգուշ երազել, որովհետև երազանքները երբեմն իրականություն են դառնում։ Ունեք չիրականացված երազանք։ Չեմ մտածել այդ մասին, ասենք երազանք։ Ինչ երազանք։ Ապրում եք ուղղակի։ Հա։ Վերջ դենում ենք դեպի վերջաբան, էլի ապրենք այնտենց որ ասենք իմ հայրս, ես արդեն ահագին ժամանակա չկա, մահացել է։ Բայց ինքն էնց ապրել իր կյանքը, որ մինչև այսօր իր ան, ասենք ով որ ճանաչում ասում Արմեն ջան, նա սենց եղավ, սենց ասեց, նենց եղավ, էսիշ Արմեն այդ հարգանքը, ասենք միլիոններ ինչ չի թողել մեր, էլ այդ հարգանքն է ես թողել։ Իսկ ամենավառ հիշողությունը որ կապված է ձեր հայրիկի հետ։
նրա այդ ամեն ինչ բան է։ Հա, նրա այդ։ Ինքն էն տեսակի մարդն էր, որ համաշխարհ տեսած տղա էր, սենց։ Ահա։ Տեսել էր աշխարհը, էլի։ Լավն ու վատը զատում էր իրարից, հետո իր այդ հետաքրքիր էր, էլի։ Ահա։ Սենց ուրիշ տեսակի իր անգերները, տարբեր բնակավարի անգերներ ուներ։ Ու բոլորի կողմից հարգված էր։ Այդպես պետք է ապրես, երևի երևի այդ է, էլի, կյանքի իմաստը։ Դու էլ կարծես թե շարունակում ես այն ապրելաձևը, որը որ ստեղծել։ Էդի էդի որտեվ ասենք այդ ճանապարհը հայրս հարթել է, ու ասեմ ավելին, որ էդի պահելը նույնքան դժվար է, ինչքան որ ստեղծում ես։ Ուղղակի էդի պահելը շատ կարևոր է, էլի։ Կեստաման կարուն ազելիս, ծախիրին ծամար, երկիրին ծամար, ծախիրին ծամար, երկիրին ծամար, ծախիրին ծամար, երկիրին ծամար, ծախիրին ծամար, երկիրին ծամար։ Իսկ կա մի խորուրդ, որ տվել է քեզ, որը քեզ համար կյանքում որպես ուղեցույց դու։ Այո։ Հիվանդանոցում պարկած էր։ Ասաց, տղես, ասաց, որ շատ սիրտդ նեղվի, հորովելը կերկես։ Ու հենց էդ հորովելով, ասենք, եթե իմ սիրտը նեղվում է, դի երկում, ասենք, լավ ա։ Ասենք, էդ ինեն ծա աշխատում, որ ամեն են դժվար պահին, հա։ Աղոտքի նման։ Եվ այս ամեն ինչ իրարից բաժանում է ժամանակը, որը շատ շատ հետարքիր բան է քեզ համար, այ դու ոնց ես գնահատում այդ ժամանակը։ Ժամանակը գնահատում ես ոնց։ Ժամանակին գնահատել չկա, էլի։ Ժամանակը անասն բանա, որ ինքը չի գնահատվում։ Ուղղակի պետք է ճիշտ օգտագործես այս ժամանակը, որ հետնորդիդ համար, քո դիմացինիդ համար, ընկերոջդ համար, մորդ, կնոջդ, երեխայիդ, ընկերոջդ, որ ասենք չհամաչեն, էլի, որ քո ընկերն են։ Կամ չմտածեն, ասեն, այ մարդ, ես մարդու հետ միշտ այդ խայտառակին կլնելու։ Ես թե չէ ժամանակը գնում է։ Ժամանակը չի գալի, ժամանակը գնում է։ Կա երգ, որը դեռ չես կատարել։ Շատ երգեր կա, որ չեմ կատարել, շատ։ Շատ։ Ասենք, այդքան համերգ չի կարա լինել, էլի, որ բոլոր երգերը։ Չէ, բայց կա, չէ՞, սենց ընտրված, օրինակ, ոնց է դերասանների մոտ կան դեր, որոնց մասին ինքը միշտ երազում, ասենք, երգ, որը դեռ քո կատարյալը պետք է լինի, էլի։ Որ շատ ցանկանաս երգել։ Մի բան ասեմ։ Իհարկե, այսօր դրաման ենք հավաքվել։ Ես ցանկացել եմ, չէ՞։ Ահա։ Էդի երգել ես, օ, բրավո։ Էդ պահն է, որ պետք է պահը դու օգտագործես, բռնես։ Հասնես, էլի, ես ասենք այդ երգի, ասենք երգում ես, ասենք հայրենիքի մասին, ասենք երգում ես սիրո մասին, երգում ես, պետք է այդ պահը, այդ վարկյանը, ասենք պետք է կապնի քեզ, էլի, որ դու զգաս ինչ ես երգում, թե չէ պետք է, ասենք, եթե զորով պետք է մի բան անես, ավելովա չանես։ Ճիշտ է։ Ոչ թե ավելովա չանես, այլ մտքի ծայրով չպետք է հասկանաս, որ անես կամ չանես։ Այո։ Շատ է եղել համերգների ժամանակ, ասենք ծրագիր եղել, ասենք SSS երգը։ Գնալուցս առաջ, որ արդեն պետք է մտնեմ բեմ, Մուրադյանին ասել եմ, ապեր, էսի եմ ուզում երգեմ։ Ու խնդիր չկա։ Այդ զգացողությունը այդ։ Հա, ես այդ պահին այդ էս ուզում երգես։ Ասենք ոչ մեկ ինչ չի կարա ստիպի ասել, եսի պետք է երգես կամ ինչ պետք է երգես։ Ահա։ Ասում են, ասա ով է ընկերդ, ասեմ ով ես դու։ Այ, ովքեր են Արմենի ընկերները։
Արմեն ընկերները հրաշալի մարդիկ են։ Ես իրանք շատ եմ սիրում։ Թվով ընկերը, գիտես, ընկերը թանկ բան է։ Աստծո տված պարգև ընկերը։ Դե ընկերը չկարողանաս գնահատես ունենց, որ հանկարծ չչարաշահես։ Ամեն ինչ պետք է ժամանցի պես աշխատի, էլի։ Երեխավորություն բախտված բան։ Իմ ընկերները հասարակ տղաներ են, ապրում են առօրյա հոգսերով, տարբեր բնակավայր ընկերներ ունեմ, ու բոլորին էլ հարգում եմ, որտեղ բոլորին էլ հայ են ու հայրենասեր են, ծնողասեր են։ Ես մարդու գիտես ոնց եմ զգում, եթե հարգեց իրա ծնողին, ուրեմն ինքը կհարգի աշխարհում մնացած բոլորին, եթե ասենք արժանիք ունի հարգվելու, էլի։ Արմեն, եթե հանկարծ այնպես պատահի, որ դու լոտոյով մեծ գումար շահես, քո առաջին քայլը ինչ կանես։ Չգիտեմ։ Բարդ հարց է, չէ՞։ Շատ։ Այո։ Երբեք չես մտածել, այ եթե ես այսքան գումար ունենամ, ինչ կանեմ։ Լավ, ասենք ինչ պետք է անես։ Ոչ ես ելնելու տակրով լուսնի տակ պարես, չէ՞։ Այ ինձ մի անգամ այդ հարցը տվեցին։ Ասեցին, այ որ այդպես մեծ գումար շահես, ինչ կանես, չգիտեմ ինչի իջեց այդ հարցը։ Ես անմիջապես երբեք չէի մտածել դրա մասին, բայց ինձ մոտ այսպիսի պատասխան եկավ. Ասի կիչնեմ ջրի հատակը, մինչև անցնի վտանգը։ Այսինքն ես նույն բանը, որ չգիտես, ինչ պետք է անես։ Հա, պետք է մտածես, չէ՞, ինչ պետք է անես։ Լավ, դժվար ծավի մեջ կգնես։ Դժվար բան է այդ մեծ գումար ունենալ, էլի, իրենց ախսելը, բայց կարողանաս ճիշտ դիրապետես քեզ։ Հենց որ մեծ գումար ունեցար, ահա, ուրեմն էլ ինչ օին բազություն ասես կարագա գլխիդ։ Հա-հա։ Դրա համար չգիտեմ ինչ կանեմ։ Իսկ կարող է հանկարծ այնպես պատահի, որ դու վերադառնաս հայրենիք ապրելու։ Շատ հնարավոր է։ Շատ հնարավոր է, որովհետև հիմա ես իմ որդիներին մնում եմ փոքր տղաս։ Հասցնեմ իրա նպատակին, այսինքի, որ ես էլ իմ տիկնոջ հետ վայել եմ, էլի, իրանց միշտ իսված ենք ելնում, կինս մնում է երեխեքի մոտ, բան, որ ես էլ գնում եմ, ասենք, աշխարհի աշխարհ, կուզենայի, որ իմ հետ ելներ, էլի, չէ, որ վերջի անգամ ենք ապրում, ու ամեն ժոպե եմ ուզում, որ ինքի իմ հետ ելնի, որտեվ ինքը շատ լավ մարդ է, շատ։ Բրավո։ Սենց հասկացող կինա է։ Շատ հաճելի է, որ դու կարողանում ես այդպես սիրես եւ գնահատես քո կնոջը, որտեվ դա կյանքի քո անբաժան ընկերն է եւ ապրելա։ Հա, անբաժան մասնիկն է։ Հրաշալի է։ Ես ձեր ընտանիքին ցանկանում եմ երջանկություն, այդ սերը թող երբեք չպակասի, թող ինքը միշտ փայլուն աստղի նման ուր է լինի, շողշողա, եւ երևի թե այսքանով ավարտենք մեր այսօրվա դիմանկար ծրագիրը, ինձ համար ամբողջ հովին պարզ դարձավ ով էր Արմեն Հովանեսյանը, իսկ ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ այսօրվա իմ հաղորդման հյուրն էր մեր շատ սիրելի երգիչ Արմեն Հովանեսյանը։ Ես կարող եմ շնորհակալություն Հորիզոն հեռուստակայանից, շնորհակալություն քո տաղավարից, քեզանից։ Ինձ համար շատ հաճելի էր, շատ հաճելի էր։ Հենց առաջին մեկ վարկյանից, որ մտա, ես ամեն ինչը, որ ես աշխատանք, գիտես, մի խոսքով, ես քեզ անխափան եթեր եմ ցանկանում։ Շնորհակալություն։ Ուզում եմ, որ քո սիրած գործով զբաղվես մինչև քո կյանքի վերջը։ Շնորհակալություն, այդ ամենամեծ մաղթանք, ամենաջերմ մաղթանքն էր մարդու, որ կարելի է մաղթել։ Շնորհակալություն Արմեն ջան։ Շնորհակալություն քեզանից էլ։
Ահա, այսպիսին էր այսօրվա մեր դիմանկարի հերոսը։ Պարս հոգի, բարի, անկեղծ եւ անմիջական, որը սիրել գիտե եւ իր արմատներով սերտորեն կապված է իր հայրենի հողին, ջրին եւ երկին։ Shot at a man who shed.